դրվագներ են կատարվում, դրման գործողություններ, կարելի է պայմանավորել նաև հենց սահմանների լարվածության հետ այս իրավիճակը, գուցե հանրությանը շեղելու փորձ եւ այլն։ Տեսեք, ես ճիշտն ասած, գուցե ոչ այդքան պոպուլյար, հա, կարծիք կհայտնեմ, ես այդ երկու իրադարձությունները իրար չէի կապի, Արմեն Աշոտյանի ձերբակալումը եւ սահմաններում հերթական այդ սրված իրավիճակը մի պարզ պատճառով։ Մենք գործ ունենք բռնապետության հետ, իսկ բռնապետությունը դիմադրության ցանկացած փորձ փորձում է, հա, կասեցնել, փորձում է ինչ-որ բան անել, մշտապես անկախ նրանից, թե զուգահեռ ինչ իրադարձություններ են կատարվում, թե ոչ։ Այսինքն ընդդիմադիրներին, ընդդիմադիր գործիչներին, քաղաքական հակառակորդներին, քննադատներին, նույնիսկ լրագրողներին, փորձագետներին, ինչ որ մեդիայում ակտիվ մարդկանց ճնշելու էս փորձերը, իրենց մոտ այսպես ասած գրաֆիկով են։ Սա ստանդարտ բռնապետական գործիքակազմը նույնիսկ հատուկ անուն ունի, կոչվում է պտտվող դռներ, revolving doors։ Այսինքն իշխանությունը, որպեսզի շատ ռեսուրսներ չծախսի, հա, նույն քննիչների ժամանակը, նույն հիմա ասենք, չգիտեմ, մեզ մոնիթորինգ անողների ժամանակը, հա, մեզ հետևում են, այսպես ասած, այդ ամեն ինչը առավել արդյունավետ կիրառելու համար ինչ են անում։ Մարդուն բռնում են, ինչ-որ ժամանակ պահում են, սպառնում են, ճնշում են եւ այլն, հետո բաց են թողում, հաջորդին են բռնում։ Տեսեք, մեկ տենց հայտնի մեծ քեյս, հա, օրեր առաջ բաց թողեցին Գանեին Հակոբյան, այդ որ մեղադրում էին զինվորների, այո, հա, արդեն ծիծաղել է Աշոտ Փաշինյանին, առևանգելու մեջ էին մեղադրում, այդ մի մեծ դեպքը բան եղավ, հա, ասենք փակեցին, անցան հաջորդին։ Այսինքն դա կարող էր լինել Արմեն Աշոտյանը, դա կարող էր լինել ինչ-որ մեկ այլ, հա, հայտնի ընդդիմադիր կամ քննադատ եւ այլն, բայց սա ասենց գործերի շարանը, վստահ եմ, ինչ-որ միտեղ գրատախտակ ունեն կախած, որտեղ գրաֆիկը գծած է, ու ասենք, չգիտեմ, այսօրվա ամսաթվով, հունիսի 15-ի ամսաթվով Աշոտյանի նկարներ կպցրած։ Բայց սա ստանդարտ բռնապետական գործելավոճ է։ Ես երբ որ ասում եմ բռնապետություն, շատերը զարմանում են, ասում են, ախր սա ի՞նչ բռնապետություն եւ այլն, հա, կոնկրետ դու ազատ խոսում ես իմ, ասենք, իմ մասին, հա։ Ես խոսում եմ, որովհետեւ այդքան մեծ լսարան չունեմ, ինչ որ պահից ես էլ եմ թիրախավորվելու։ Դա է, սա տիպիկ բռնապետական մեխանիզմ է։ Այո, իրենց ուղղակի իրենք շատ թիրախային են դա անում, որպեսզի այդ վախի մթնոլորտը ստեղծվի հիմնականում այն մարդկանց մոտ, ովքեր ակտիվ դժգոհ են, ոչ թե пассив դժգոհներից, իրենք մեծ հաշվով, ասենք, հենց դա է պետք, որպեսզի մարդիկ լռեն, չխոսեն, հա, այդ մեր իշխանական շրջանակներից, քարոշչական շրջանակներից եկող այդ խոսույթը, որ դուք իբր ոչ մի բան չեք կարող փոխել, ամեն ինչ արդեն որոշված է, դուք չեք կարող ինչ էլ անեք, ոչ մի բան չի փոխվելու եւ այլն, այդ խոսույթները հատուկ այն բանի համար են, որպիսի մարդկանց լրացնեն, որպիսի մարդկանց թույլ չտան դուրս գալ փողոց, թույլ չտան ինչ որ ակտիվ գործողություն անել։ Էտա տիպիկ բռնապետական սա գործելավոճ է։ Պարոն Վրդասյան, նշանակում եք բռնապետական գործելավոճի մասին տեխնոլոգիաների, որոնք ներդրված են հանրության վրա ազդելու, որը պետք է լինի հակազդեցություն, այս պահին որը պետք է լինի պայքարի մեթոդը, որ կարողանան կանխել այս իրավիճակը։ Հակազդեցության ամենաառաջի փուլը, հա, քայլը, որ պետք է անի, նախ եւ առաջ ակտիվ այս մասին խոսելն է, լուսաբանելն է, դժգոհությունները բարձրաձայնելն է, որպեսզի մարդիկ տեսնան, որ միայն իրանք չեն դժգոհ, շատերին թվում է, որ ասենք միայն իրանք են տեսնում ինչ ա կատարվում, իսկ մյուսները լուրն են, մյուսները չեն տեսնում, չեն հասկանում, հա, այստեղից էլ գալիս է հաճախ դժգոհությունը ինչ որ հասարակությունից, ազգից եւ այլն, բայց իրականում շատ-շատ են դժգոհ մարդիկ, ու ինչքան շատ մարդ խոսի, այնքան ավելի շատ մարդ կհասկանա, որ ինքը մենակ չի։